որակել այս Միացյալ Նահանգներ, այո, աշխարհագրորեն Միացյալ Նահանգներում էր, բայց քանի որ երկկողմ օրակարգ չկար եւ Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյաների հետ որևէ հանդիպում վարչապետի մոտ նախատեսված չէր, միայն արտաքին գործերի նախարարն է հանդիպում ունեցել պետքարտուղարի տեղակալի պաշտոնակատարի հետ, այլ բարձր մակարդակի հանդիպումներ հայկական պատվիրակությունը չի ունեցել։ Հիշում եք նաև շատ է շարքում, որ հնարավոր է հանդիպում Միացյալ Նահանգների նախագահ Թրամփի հետ, բայց բնական է, որ այդպիսի հանդիպում լինել այս փուլում չէր կարող եւ հենց այդպես էլ եղավ, հանդիպում տեղի չունեցավ նախ խիտ գրաֆիկների պատճառով, մասնավորապես Թրամփի եւ բացի դրանից նաև այն պատճառով, որ օրակարգային կարևոր հարցեր չկային, որ կարենային քննարկեին երկու պետությունների ղեկավարները։ Առանձնացնենք այցի Լոս Անջելեսյան հատվածը։ Լոս Անջելեսում իհարկե ձևաչափը հանդիպման բացառիկ էր, որովհետև նման ձևաչափով Հայաստանի որևէ ղեկավար հանդիպում չէր ունեցել, բայց նույն տեսակի ոգևորվածությամբ 90-ականներին դիմավորել էին նաև Լևոն Տեր-Պետրոսյանին, Տեր-Պետրոսյանը թե նախագահի պաշտոնը ստանձնելուց առաջ, որպես Գերագույն խորհրդի նախագահ, թե նախագահի պաշտոնը ստանձնելուց 3 օր հետո եղել է Միացյալ Նահանգներում եւ նույնանման ընդունելության է արժանացել հայ համայնքի կողմից, բայց հանդիպման ձևաչափը մի փոքր այլ է եղել, փակ հանդիպում է եղել, փակ տարածքում հանդիպում է եղել։ Վարչապետի թեզերը համայնքի հետ հանդիպման ժամանակ մեծ հաշվով նոր չէին, հիմնական թեզերը բնականաբար հայրենադարձությունն էր, բնականաբար Հայաստանում ներդրումներ անելն է, Հայաստանի զարգացմանը նպաստելն է, այստեղ կարևոր է մի առանձնահատուկ մոտեցում եւ եթե թարգմանենք, այսպես ասենք, վարչապետի խոսքը, ապա նա մոտավորապես ասում էր, որ ցեղասպանությունը որպես առաջնահերթություն պետք է փոխարինվի Հայաստանի տնտեսական զարգացմամբ, Հայաստանի զարգացմամբ եւ ընդհանրապես Հայաստանի անվտանգության ապահովմամբ, սա նշանակում է, որ նա կոչ է անում մեր համայնքին, որպեսզի ցեղասպանության ճանաչումը, որքան է դա կարևոր առաջնահերթություն լինի, դնել այս պայդրությամբ մի կողմ եւ առաջ շարժվել հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության շահերը այսօրվա դրությամբ, այդ թվում նաեւ բնականաբար անվտանգության շահերը։ Ես անձամբ իմ կարծիքն է, որ Միացյալ Նահանգներում ֆեդերալ մակարդակով ցեղասպանությունը չի ճանաչվելու, որովհետեւ Միացյալ Նահանգները այս հարցում, ինչպես սիրում են իրենք մեզ ասել, սուվերեն որոշումներ կայացրել, բայց Միացյալ Նահանգները այս հարցում չեն կարող սուվերեն որոշում կայացնել, որովհետև նման որոշման կայացումը չի բխելու իրենց ռազմավարական դաշնակցի Թուրքիայի հետ հարաբերություններից, որքան էլ այսօր իրենց հարաբերությունները լարված լինեն, բայց իրանք միմյանց համար մնում են մանավանդ մերձավոր արևելքում ռազմավարական դաշնակիցներ, նորից եմ ասում, նույնիսկ եթե այսօր իրենց հարաբերությունները չեն համապատասխանում այն մակարդակի, որ իրենք կցանկանային ունենալ, կառանձնացնել նաև վարչապետի հանդիպումը համայնքային կազմակերպությունների հետ, բոլոր հիմնական կազմակերպությունների եւ լոբիստական կառույցների հետ հանդիպումներ ունեցավ եւ տեղափոխվենք արդեն միավորված ազգերի կազմակերպություն, սա վարչապետի երկրորդ ելույթն էր միավորված ազգերի կազմակերպությունում եւ մեծ հաշվով մեսիջները մի փոքր ավելի լայն կարող էին լինել, գոնե այն առումով, որ վարչապետը երկրորդ անգամ նույն ամբիոնից նորից խոսեց հեղափոխության մասին, դրա հետևանքների մասին, դրա պատճառների մասին, ներքաղաքական գործընթացների մասին։ Ես կարծում եմ միջազգային հանրությանը, ով այստեղ հիմնականում գնդիրն է, այդքան էլ հետաքրքիր չեն Հայաստանի ներքաղաքական գործընթացները եւ նաեւ դահլիճում նստածների եւ ունկնդիրների համար այդքան հետաքրքիր չեն, թե Հայաստանում ինչ ներքաղաքական գործընթացներ կան։ Ես կարծում եմ ավելի էֆեկտիվ կլիներ, եթե վարչապետը անդրադառնար Հայաստանի արտաքին քաղաքական մարտահրավերներին, անվտանգության խնդիրներին, ինչպես նաեւ անդրադառնար այն բարեփոխումներին, որոնք Հայաստանի կառավարությունը սկսել է կամ պետք է սկսի իրականացնել կապիտալիզացնելու համար այն հեղափոխությունը, որը որ տեղի է ունեցել եւ մեծ հաշվով այդ ուղղությամբ շատ քիչ բան ասվեց, շատ քիչ բան խոսվեց, առաջին մասը ելույթի նվիրված էր ամբողջությամբ ներքաղաքական գործընթացներին, երկրորդ մասում անդրադարձ կատարեց Արցախի հիմնախնդրին, առաջ քաշեց իր թեզը եւ մի փոքր թարմացրեց այդ թեզը, եթե առաջ ասում էր, որ պետք է որոշումը կարելի եւ ընդունելի լինի Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար, ապա հիմա այդ թեզը մի փոքր թարմացնելով նաեւ նույնը կոչ արեց իր ադրբեջանցի գործընկերոջը ընդունել այս թեզը, այս սկզբունքը կամ այս մոտեցումը, բայց մեծ հաշվով վարչապետի ելույթում նոր ինչ-որ նրբերանգներ, նոր մոտեցումներ, նոր սկզբունքներ, նոր հայտարարություններ չեղան, մեծ հաշվով տրամաբանությունը նույնն էր, ինչ որ նախորդ ելույթների ժամանակ, ինչ որ իր նախորդ հարցազրույցների, մամուլի ասուլիսների կամ Facebook-յան գրառումների առումով, այնպես որ մեծ հաշվով նոր բան ես վարչապետի ելույթում մակում չեմ լսել։
Չէ, ոչ թե ասելիք չունի, ուղղակի վարչապետը շատ ակտիվ հնարավորություն ունի թե հանրության հետ շփվելու եւ այն ամեն ինչ որ մտածում եմ շատ ավելի օպերատիվ ձևով է հայտնում հանրությանը, նույն Facebook-յան լայվերի միջոցով։ Ոչ թե նոր բան չունի ասելու, միշտ նոր բան կարելի է ասել։ Ես օրինակ հենց նրա ելույթից օրեր առաջ շոդված է հրապարակել հայկական ժամանակ օրաթերթում, որտեղ առանձնացրել էի, թե ինչը կարևոր եւ հետաքրքիր կլինի միջազգային հանրությանը լսելու համար, մասնավորապես առավել հստակ դիրքորոշում է ակնկալում Արցախի հարցի վերաբերյալ, որտեղ մեր միջազգային գործընկերների մոտ այդ հարցն առաջացել է։ Հիմա ուզում եք որ Արցախը լինի բանակցությունների ինքնուրույն կողմ, թե վերջի վերջո Արցախը Հայաստանը եւ վերջ։ Մենք հասկանանք ձեր մոտեցումը, որպեսզի կարողանանք նաեւ մեր հետագա քայլերի հաջորդականությունն ու տրամաբանությունը ըստ այդմ անել։ Ես կուզենայի նաեւ որ վարչապետը հստակ գնահատական տար Թուրքիային, իհարկե Թուրքիային անդրադարձ եղավ, բայց կուզենայի որ ավելի մեծ տեղ առանձնացվեր Թուրքիային, Թուրքիայի հետ մեր հարաբերություններին կամ այսպես ասենք չհարաբերություններին, առանձնացվեին նաև Թուրքիայի կողմից իրականացվող քաղաքական քայլերը որպես միջազգային իրավունքի սկզբունքների ոտնահարում, մասնավորապես իհարկե Հայաստանի շրջափակում, բացի դրանից Հայաստանը պետություն է, որը դեպի ծով ելք չունի, իսկ միջազգային մի շարք փաստաթղթերով Թուրքիան նաև պարտավորվածություն ունի դեպի ծով ելք ապահովել այն պետությունների համար, որոնք այդ հնարավորությունը չունեն, եւ Թուրքիան Հայաստանին զրկել է այդ իրավունքից, չնայած մի քանի պայմանագրեր եւ համաձայնագրեր կա, որ Թուրքիան չի վավերացրել կամ չի ստորագրել, բայց նաեւ կան պարտավորություններ, որոնք նա ստանձնել է եւ պետք է այս ուղղությամբ անընդհատ Թուրքիային մեղադրել։ Ես կցանկանայի, որպեսզի վարչապետը խոսի ինքնորոշման իրավունքը կիրառելով առանձնանալ հաշվի առնելով ֆիզիկական նաև անվտանգությունը։ Այսինքն ոչ միայն սկզբունքն է այս սկզբունքը ինքնորոշման իրավունքն է կիրառելի, այլ նաև այս անջատում հանուն փրկության սկզբունքն է կիրառելի Արցախի դեպքում։ Կուզենայի որ նաև միջազգային իրավունքի այսպես ասենք ջատագով ամենակարևոր ամբիոնից վարչապետը խոսեր նաև այս սկզբունքի մասին։ Ինչևէ մենք արդեն գործ ունենք մի իրավիճակի, երբ վարչապետը վերադարձել է, արդեն կարող ենք վերլուծել հստակ գնահատականներ տալ վարչապետի ամբողջական այցին, ոչ միայն համայնքային, այլ նաև միջազգային կազմակերպություն այցին։ Իսկ նախորդ ղեկավարները մշտապես խոսել են շատ ցեղասպանության մասին, այս անգամ կարծես թե այս թեման շատ ամբողջացվեց, այս ցեղասպանության երկրորդում ինչի հետ է կապված։ Ես կարծում եմ, որ սա կապված է նաև այն հանգամանքի հետ, որ Հայաստանը նաև սփյուռք այդքան ռեսուրսներ չունի, որպեսզի ցեղասպանության ճանաչումը մղեն առաջ, որովհետև արդեն գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ նույն Միացյալ Նահանգները, մեզ համար սկզբունքային նշանակություն ունի Միացյալ Նահանգներում, չէ՞ ճանաչումը որպես համաշխարհային, չգիտեմ, ժողովրդավարության կամ քաղաքականության կամ տնտեսության լոկոմոտիվ, մեզ համար սկզբունքային նշանակություն ունի ճանաչումը 50 նահանգներից 49-ն արդեն իսկ ճանաչել են ցեղասպանությունը, նույնիսկ եթե 50-րդ նահանգը ճանաչի, դա ֆեդերալ իշխանության համար կամ Այլ խոսքերով ասած ադմինիստրացիա վրա բացարձակ զրո արժեք ունի եւ որևէ պարտավորվածություն Թրամփը չունի կամ այլ նախագահ չունի հայոց ցեղասպանությունը ճանաչելու համար։ Նույնիսկ ասեմ ավելին, այլ նախագահները մշտապես խոստացել են ճանաչել եւ չեն ճանաչել ցեղասպանությունը, նույն Բուշը, նույն Քլինտոնը, նույն Օբաման, իսկ Թրամփը ի տարբերություն այլոց եղել է շատ ավելի ազնիվ բոլորի նկատմամբ, այդ թվում նաեւ հայ համայնքի նկատմամբ, երբևէ խոսք չի տվել որ կճանաչի ցեղասպանությունը եւ բնականաբար նրանից նման պահանջ ակնկալելն էլ պահանջի կատարում ակնկալել տրամաբանական չէր լինի։ Այս առումով իհարկե կարծում եմ հենց սա է պատճառը եւ երկրորդ կարծում եմ նորից այստեղ գործում ենք առաջնահերթությունների վերախմբագրման հետ, այսինքն պետք է մենք հստակ այսօր գիտակցենք մեզ որպես ժողովուրդ ինչն է մեզ համար ամենակարևորը, միջազգային հանրության կողմից ցեղասպանության ճանաչումը, թե ենթադրենք Արցախի անվտանգության ապահովումը կամ Արցախի անկախության ճանաչումը։ Այստեղ հստակ կարծում եմ այս տարանջատումը պետք է լինի եւ եթե վարչապետի ելույթում ավելի քիչ տեղ է հատկացվել ցեղասպանության միջազգային ճանաչման խնդրին, միգուցե սա նաեւ նպատակ ունի, այսպես ասենք, շիֆթ անելու ցեղասպանության ճանաչումից որպես թիվ 1 առաջնահերթություն Արցախի խնդրին կամ անվտանգության ապահովմանը։ Եվ նաև խնդրեմ անդրադառնալ եք լուսանկարների պատմության համացանցում շատ քննարկված իվերջո Թրամփի հետ են նկարվել Չէ, բնականաբար Թրամփի հետ են նկարվել, այդտեղ պրոտոկոլային նկարահանում է, պրոտոկոլային ֆոտոնկարահանում է,
գալիս են տարբեր պետությունների ղեկավարներ, շուրջ 120 պետության ղեկավար է այդտեղ եկել, գալիս են կանգնում են, չեն տեղաշարժվում եւ առաջին տիկինը Միացյալ Նահանգների եւ նախագահը չեն տեղաշարժվում, գալիս են կանգնում են, նայում են կամերային, որը նույնպես չի տեղաշարժվում, ժպտում են եւ նկարվում են, չէ, սա իրական նկարներ են, իրականում որքանով էլ որ դա շատերի համար հետաքրքիր թվար, որովհետեւ տարբեր կադրերում նկատեցիք, որ փոփոխություն նրանց շարժու ձևի մեջ չկա, բայց մի կադր կար, որում այլ ձևով են նախագահն ու առաջին տիկինը կանգնած, այդ կադրը ցույց ցույց կտան, որպեսզի համոզվեք, որ իրականում նրանք են։ Ինչ վերաբերում է Թրամփ-Փաշինյան հանդիպմանը, այստեղ արտգործնախարարը շատ անկեղծ նշել է եւ ուզում նաեւ ցիտել նրան, ասաց, երբ որ կարիքը լինի, երբ որ մենք բան ունենանք կարևոր ասելու, մենք հեռախոսը կվերցնենք, ես կխոսեմ պետքարտուղար Պոմպեոյի հետ, վարչապետն էլ կզանգարի նախագահ Թրամփին, նրանք մեր հեռախոսազանգին բնականաբար կպատասխանեն։ Այստեղ ամենակարևորը, երբ որ մենք բան ունենանք ասելուն է շեշտադրում, երբ որ մենք բան ունենանք ասելու, ինչ ունենք մենք կարևոր ասելու, ինչ կարևոր հարց կա, որ մենք կարող ենք Միացյալ Նահանգների ղեկավարներին ասել։ Այսինքն Միացյալ Նահանգների պատկերացրեք ՄԱԿ-ում գտնվում էին 190 պետությունների առաջնորդներ եւ դելեգացիաներ ղեկավարներով եւ 190-ը բնականաբար քանի եկել ասել էին Միացյալ Նահանգներ շատ մեծ ցանկություն էին Թրամփի հետ հանդիպելու։ Թրամփը ռեկորդային հանդիպումների քանակ է ունեցել այս հանդիպման ժամանակ ՄԱԿ-ում։ Մի քանի տասնյակ պետությունների ներկայացուցիչների հետ է շփվել, Ճապոնիայի, Եգիպտոսի, Հնդկաստանի, Ֆրանսիայի եւ այլն, այսինքն իր համար ամենակարևոր առաջնահերթություններ ունեցող պետությունների ղեկավարների հետ է շփվել եւ բնականաբար այդ առաջնահերթությունների շարքում Հայաստանը նույնիսկ առաջին 100-ի մեջ չկա եւ ակնհայտ էր, որ այսպես էր բաշխելու էր ինքը իր հանդիպումների գրաֆիկը եւ ուղղակի համեմատության համար եմ ուզում ասել Միացյալ Նահանգների համար Հայաստանը 170-րդ առևտրային գործընկերն է, սա շատ բան է բացատրում, շատ բան է ասում, 192 պետությունների մեջ Հայաստանը 170-րդն է, իսկ այդ 192-ի մեջ կան պետություններ, ովքեր Միացյալ Նահանգների հետ ընդհանրապես առևտուր չեն անում, նույն Իրանը, նույն Կորեան, նույն Վենեսուելան, փոքր է, եթե նույնիսկ կա, եւ այս առումով իհարկե Թրամփի նման մտածելակերպ ունեցող, բիզնես մտածելակերպ ունեցող մարդը միշտ նայում է թվին եւ ասում է, լավ, այս մարդիկ մեզ ոչինչ չունեն առաջարկելու, մենք իրենց 30 տարի միակողմանի օգնություն ենք տվել եւ փոխգործակցության մասին, որի մեջ կարևոր բառը փոխն է, որևէ բան չկա, որևէ բան չունենք ստանալու, իսկ նա պրագմատիկ գործիչ է, բիզնեսմեն, որը միայն սկզբունքն է, հետեւյալն է։ Դու ինձ, ես քեզ փոխշահավետ համագործակցություն, որը որ Հայաստանի հետ իհարկե լինել չի կարող, եւ այդ ամենակարևոր հարցն է, որ բոլորս պետք է մտածենք, ինչ ունի Հայաստանը տալու Միացյալ Նահանգներին, որպեսզի դառնա նրա համար կարևոր տարածաշրջանային կամ ընդհանրապես կարևոր գործընկեր։ Ես նաև ելույթի ժամանակ, որը կարծես թե առաջինն էր, ռազմավարական հարևաններ Վրաստանի եւ Իրանի դեպքում սա ինչ-որ նշանակություն։ Գիտեք, ես կարծում եմ վարչապետը նկատում է ռազմավարական նշանակություն ունեցող եւ այդ կոնտեքստում է ասա ռազմավարական հարևաններ, որտեղ 4 հարևանից 2-ի հետ թշնամական են հարաբերությունները, բնականաբար այն 2-ի հետ, մանավանդ եթե դու փակ սահմաններ ունեցող պետություն ես եւ ծովին դեպի ծով ելք ունեցող պետություն ես, նրանց նշանակությունը քեզ համար արդեն ռազմավարական է դառնում։ Ես կարծում եմ վարչապետը նկատում է ռազմավարական նշանակություն ունեցող հարևաններ եւ այստեղ ինչ որ բացասական կամ չհաշվարկված նրբերանգ չի տեսնի, ուղղակի զուտ երևի ուզում էր ասել ռազմավարական նշանակություն, այո, Հայաստանի համար եւ Վրաստանը եւ Իրանը ռազմավարական նշանակություն ունեցող հարևաններ են, որոնց հետ մեր հարաբերությունները պետք է հնարավորինս խորացնել եւ հնարավորինս զարգացնել անխտիր բոլոր ուղղություններով։ Ունենք հարցեր։ Դուք թվարկեցիք բացերը, որոնք կարող էին վարչապետի ելույթում լինել, բայց չեղան։ Այս համատեքստում վարչապետը կարող ասել, որ կաշկանդված է եւ արդյոք միմախոսների այն քննադատությունը, որ վարչապետը շարունակում է պոպուլիստական ելույթներ ունենալ, տեղի ունի։ Ես այս ելույթը պոպուլիստական չէի որակի, որովհետեւ այս ելույթի մեջ նաեւ կային ոչ պոպուլիստական հայտարարություններ, մասնավորապես, որ ինքը իր թեզի համար շատ է քննադատվում իր հայրենիքում, այն որ Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի ժողովուրդների համար պետք է ընդունել լինի լուծումը եւ երկրորդ ամենակարևոր խնդիրն այն էր, որի վրա չգիտես ինչու շատ քիչ ուշադրություն դարձվեց, վարչապետի այն հայտարարությունն էր, որ մեր շատ գործընկերներ կամ ավելի ճիշտ կլինի ասել բոլոր գործընկերների մոտ չընկալվածության կամ ինչ-որ ռիսկ կա, չէ՞, մոտավորապես ձևակերպումը բառացի չեմ հիշում ինչպես տվեց, բայց շատ հետաքրքիր էր, այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ վարչապետը բացեի բաց ասում է, որ մեր գործընկերների մոտ շատ հաճախ մենք ընկալված չենք։
Ինչու ընկալված չենք, սա ունի իր պատճառները եւ ինչ ռիսկեր կան ընկալված չլինելու, սա էլ ունի իր պատճառները եւ պատճառահետևանքային կապը բնականաբար կա, բայց դա լավ երևույթ չէ, երբ որ դու քո բոլոր գործընկերների մոտ ընկալված ես։ Կարող ես ընկալված չլինել, ասենք 10-ից 5-ի մոտ, բայց երբ որ դու բոլորի մոտ ընկալված չես կամ ռիսկ կա ընկալված չլինելու, սա չափազանց բարդ է։ Իհարկե վարչապետը դա բացատրում էր նաեւ համաշխարհային քաղաքական գործընթացներով եւ Հայաստանը, քանի որ հայտնվել է բախման, այսպես ասենք, կետում, Իրան, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Մերձավոր Արևելյան քաղաքականությունը թե Թուրքիայի, թե Իրանի, այսինքն Հայաստանը հայտնվել է մի կիզակետում, որտեղ չհասկացված է։ Բայց կարծում եմ արտաքին քաղաքականության, ընդհանրապես դիվանագիտության տաղանդը հենց կայանում է նրանում, որպեսզի հնարավորինս զերծ մնաց չհասկացված լինելուց եւ կարծում եմ, որ վարչապետի կամ նրա թիմի չհասկացված լինելը պայմանավորված է նաև որոշ կադրային նշանակումներով, որոնցից Հայաստանի վարչապետը պետք է զերծ մնար եւ մեծ հաշվով զերծ չմնալու պատճառով նաև կա չհասկացվածություն նույն ռազմավարական դաշնակից Ռուսաստանի մոտ եւ նույն Միացյալ Նահանգների մոտ։ Իսկ ինչով է դրական առումով առանձնանում ելույթը։ Կարծում եմ ընդհանրապես ցանկացած պետության առաջնորդի համար կարևոր նշանակություն ունի միջազգային հարթակներում լինելը, ներգրավվածությունը, ակտիվությունը, նախաձեռնողականությունը, ընդհանրապես Հայաստանի ոչ բոլոր նախագահներն են ամեն տարի այցելել միավորված ազգերի կազմակերպություն ելույթ ունեցել։ Վարչապետի պաշտոնը Նիկոլ Փաշինյանը ստանձնելուց հետո արդեն երկրորդ անգամ է մասնակցում այս միջոցառմանը, վստահ եմ նաև երրորդ անգամ է մասնակցելու հաջորդ տարի հոկտեմբերին կայանալիք միջոցառմանը, այսինքն այդ ցանկությունը վստահ եմ ունենալու է։ Հայաստանի ոչ բոլոր ղեկավարներն են ամեն տարի մասնակցել, 2 տարին մեկ անգամ, 3 տարին մեկ անգամ, երբ որ ուզել են մասնակցենք, ավելի շուտ բան են ունեցել ասելու, բայց ներգրավվածությունը ցանկացած պարագայում ճիշտ բան է, գործընկերների հետ միջազգային հարաբերություններում շփումներ ունենալը ճիշտ բան է եւ բարբերաբար շփումները նաև ձևավորում են անձնական հարաբերություններ, որոնք լավ թե վատ, բայց միջազգային հարաբերություններում էլ շատ կարևոր նշանակություն ունեն միջանձնյա հարաբերությունները, կարծում եմ այս առումով վարչապետը պետք է ակտիվ լինի եւ ակտիվ է, հնարավոր բոլոր միջազգային հարթակներն օգտագործում է եւ հույս ունենամ, որ իրոք անձնական նաեւ հարաբերություններ է ձևավորում այս կամ այն պետության իր գործընկերների հետ, որոնք նաեւ Հայաստանի Հանրապետության շահերից կարող են բխել շատ առանձին եւ շատ կոնկրետ դեպքերում։ Չունեք այլ հարցեր։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։